Բարև ձեզ, եկեք խոսենք switch հայտարության մասին, ինչ է դա? Ուրեմն եկեք ստեղծենք մի հատ ֆունկցիա, function make sound, ձայն հանի, որը ընդունում է ինչ-որ մի արժեք, input, օրինակ, և անում ենք սենց բան, եթե այդ input-ը հավասար է շունիկին, dog, ապա այդ ժամանակ եկեք ձայն հանենք woof. Հակառակ դեպքում, եթե ուրեմն այդ input-ը լինի կատու, եկեք ձայն հանենք alert meow, եթե դա լինի բադիկ, այսինքն input-ը լինի duck, այդ պարագայում եկեք alert անենք quack, և մնացած բոլոր դեպքերում եկեք alert անենք esim. Իսկ հիմա եթե ուրեմն ես կանչեմ make sound, օրինակ չգիտեմ cat, աշխատացնեմ սա, մենք կտեսնենք meow, այսքանը պարզ է, չէ, ոչ մի նորություն չկաստեմ, ուրեմն պարզվում է, որ ես սա կարող եմ վերածեմ switch հայտարարությանը, այսպես, ինչ է կատարվում ստեղ, ուրեմն մենք ասում ենք switch, տալիս ենք ինչ-որ փոփոխական, և ստուգում ենք, եթե այդ փոփոխականի արժեքը սա է, այս կոդը թող աշխատի, եթե փոփոխականի արժեքը սա է, թող այս կոդը աշխատացնի, եթե սա է, թող այս կոդը աշխատացնի, մնացած բոլոր դեպքերում default թող աշխատի սա, այսինքն սա և սա նույն բանն է, նույն արդյունքն է տալիս, ասենք ասեմ, բայց ստեղ մի քանի հատ, ահա, իմիջայլոց սա նաև կաշխատի, անպայման չի տեքստ լինի, սա կաշխատի թվերով, boolean արժեքներով, և այն, օքե, հիսկ հիմա, հարց, այս breaker-ը ինչի համար են, ուրեմն, եկեք նայենք, ուրեմն, եթե ես սա աշխատացնեմ հիմա, cat-ով, մենք տեսնենք meow, չէ, այդ պարզա, այսինքն ինչ է ստացվում, որ cat-ը եկավ մտավ ստեղ, switch case-ի մեջ մտավ, որը ունի սկիզբ և վերջ, չէ, և եկավ բռնեց այս case-ին, որտեղ որ ուրեմն տրված արժեքը հավասար է այս text-ին, հա, cat-ին, և աշխատացրեց այս կոդը, չէ, այսքանը պարս է, հիմա նայեք ստեղ, եկեք այս break-ը հանենք, տեսնեք ինչ կլինի, meow, ok, պարս է, quack, ինչ է կատարվում ստեղ, ուրեմն բացատրեմ, break նշանակում է, ոնց որ switch-ից ուզում ենք դուրս գանք, եթե մենք break չդնենք, նշանակում է switch-ից դուրս չենք եկել, և ինչ է ստացվում, ուրեմն, երբ որ cat-ով կանչում են գալիս է, cat-ը մտնում է ստեղ, input-ի մեջ, գայս է մտնում է ստեղ, պարզա s case-ին չի բռնում, բայց բռնում է s case-ին, չէ, և կոդը սկսում է աշխատել, ինքը աշխատացնում է սա, տեսնում է, որ break չկա, և շարնակվում է, ինքը աշխատացնում է սա, էլ արդեն case-ին չի նայում, մի անգամից հենց մարմինն է աշխատացնում, և աշխատացնում է quack, հետո դրանից հետո տեսնում է, որ break կա, նոր դուրս է գալիս, այսինքն եթե as break-ն էլ չլիներ, ինքը կաշխատեր այսպես, meow, quack, esim, այսինքն ինչ է ստացնում, որ ինքը բռնեց cat-ին ու գնաց, meow աշխատացրեց, հետո quack աշխատացրեց, հետո esim աշխատացրեց, հետո էլ բան չկա աշխատացրել ու պրծավ, այսինքն as break-երը, եթե, ու այդ տիպի լոգիկա, մի քիչ տարօրինակ է, չէ, որ մենք ուզում, թե input-ը ուրեմն cat-ա, բայց նաև duck-ի պարագայում էլ ենք ուզում սա աշխատացնենք, մի քիչ խուճուճ է, նենց որ տենց չարժի, արժի դնել breaker, այսինքն ինչ է ստացվում, որ ամեն անգամ մենք գրում ենք case, մենք պետք է ուրեմն այդ case-ի համապատասխան լոգիկա գրենք, ստեղ լիքը լոգիկաներ կարող ենք գրենք ինչ ուզենք, բայց հետո գրում ենք break, որպեսի switch-ից դուրս գա, թե չէ ինքը կշարնակի հաջորդի լոգիկան կսկսի աշխատացնել, հենց որ դա վտանգ է, հիմա երևի ձեզ մոտ հարց է ծակում, մի ռոպե, եթե մենք այս նույնը կարող ենք արտահայտենք if else-ով, բա ինչ են մարդիկ օգտագործում switch-ը, եկեք հեսա ուրեմն բացատրեմ, ուրեմն եկեք վերադառնանք մեր if else վարիանտի, ok, ստեք cat-ը-ր, ուրեմն բացատրեմ, ուրեմն երբ որ սա աշխատացնում եք, կամպյուտերը ուրեմն աշխատացնում եք, կոդը վերևից ներքև, չէ, ուրեմն ինչ է ստացվում, որ երբ որ դուք ստեղ կանչեք, ինքը կգնա կմտնի ստեղ, սկզբից կաշխատացնի այս կոդը, այսինքն ինքը կհամեմատի input-ը dog-ի հետ, կտեսնի, որ արդյունքը false է, և նոր կգա ստեղ և կաշխատացնի այս կոդը, և երբ որ տեսնի, որ սա true է, նոր կաշխատացնի այս կոդը,
Այսինքն, եթե մենք ունենք շատ երկար if else if else if else if else if, եկեք պատկերացնենք, չգիտեմ, 12 հատ if else if else if else if ունենք։ Եվ cat-ը եկեք ենթադրենք, որ 12-րդն է, ամենաներքևինը։ Նշանակում է, որպեսզի դա աշխատի, այն մնացած if else if else if else if else if else if կոդերը պետք է աշխատեն, որպեսզի լինի false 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 false, հետո նոր լինի true, իր համարմինը աշխատի, չէ՞։ Switch-ը դեռ չի աշխատում։ Switch-ը ավելի օպտիմալ ձևով աշխատում։ Switch-ի պարագայում, երբ որ մենք switch-ին հանձնում ենք այս արժեքը, չէ՞, ինքը միանգամից թռնում է ստեղ։ Ինքը էլ չի ստուգում dog-ը, ոչ, անցնում հաջորդը, տա-տա-տա։ Նա, ինքը միանգամից ստեղից ուպ թռնում է ստեղ եւ աշխատացնում է այս կոդը։ Հետևաբար, switch-ը աշխատում է մի քիչ ավելի արագ, քան if else-ը։ Bytes շատ հաճախ ես տեսել եմ, որ ծրագրավորողները break-ը մոռանում են դնել։ Ուղղակի մոռանում են։ Ու դա բերում է լիքը խնդիրների ու շատ տարօրինակ խնդիրներ, ինչպես տեսնում եք, այսինքն մոռանում են օրինակ break դնել, մեկ էլ որ շունա լինում, ինքը անում է հա woof կամ meow։ Օրինակ, հա, այս բառը։ Այդ դրա պատճառով ես կարճացնեմ, որ դուք switch case-ը JavaScript-ում չօգտագործեք։ Եթե ձեզ իրոք պետք են այդ մայկրո վարկյանները, որ դուք շահում եք օգտագործելով switch-ը, այլ ոչ թե if else-ը, եթե դա ձեզ մոտ իրականում ինչ-որ եղանակ է փոխում, ես կարճակեմ անեք հետևյալ ձևով։ Ուրեմն, նայեք, ստեղծում ենք մի հատ object, const sound object, ասենք թե։ Այդ object-ի մեջ, որպես բանալի, դնում ենք արժեքը, tag։ Իսկ որպես արժեք, դնում ենք function, որի մեջ կա այն լոգիկան, որ մենք ուզում ենք աշխատենք dog-ի ժամանակ, որը կլինի այս լոգիկան, չէ՞, այս։ Դա դնում ենք ստեղ։ Հետո ավելացնում ենք, եւս մի բանալի կամ attribute cat, ու այդ պարագայում մենք ուզում ենք աշխատացնենք այս լոգիկան, չէ՞։ Նույնը անում ենք, ուրեմն duck-ի, duck-ի համար, duck տեղ անում ենք alert quack, it can bug, չէ՞, այդո default-ի մասին հեզ խոսամ։ Ու քանի թե switch անենք, նայեք ոնց ենք անում։ Ստեղ մենք ասենք sound object եւ կփոխանցենք իրեն input որպես բանալի։ Ինքը, եթե բանալին լինի, կվերադարձնի իր համապատասխան ֆունկցիային, չէ՞, այնպես որ եկեք վերագրենք նրան f-ի մեջ։ Եթե չգտնի, եթե պաստանք, չգիտեմ, pig, խոզ, ստեղ խոզ չկա, չէ՞, հետևաբար սա կվերադասնի undefined, չէ՞, ուրեմն նայեք ինչ ենք անում, ասում ենք, եթե f-ը հավասար չի undefined-ին, այդ պարագայում մենք f-ին կաշխատացնենք, մնացած բոլոր դեպքերում, եկեք աշխատացնենք այն default case-ը, այսինքն ստեղ եկեք alert անենք, yes-ին։ Այսինքն, ստեղ մենք գնում ենք այն լոգիկան, որը կաշխատի այն պարագայում, երբ որ տրված արժեքը գոյություն չունենա այս օբյեկտի մեջ։ Հիմա եկեք սա աշխատացնեմ pig-ով, կտեսնենք yes-ին, բայց եթե ես սա աշխատացնեմ cat-ով, կատույով, մենք կտեսնենք meow, եթե ես սա աշխատացնեմ dog-ով, կամ duck, եկեք body-ով, կտեսնենք quack։ Սա շատ արագ է աշխատում։ Ինչու՞, որովհետև դուք երբ որ օբյեկտից ուզում եք ինչ-որ attribute, ինչ-որ բանալի, ինքը էլ չի ստուգում մնացածը, ինքը ամիջապես պուպ թռնում է համապատասխան ու duck-ի պարագայում թռնում է համապատասխան իր արժեքը վերցնում է եւ վերադասնում է հետ, այսինքն այս ֆունկցիան պուպ վերադասնում է, որի մենք ուղակի կանչում ենք, օքեյ։ Այսինքն, եթե իրոք արագությունը ձեզ համար այդ մայկրո վարկյանի արագությունը եղանակ է փոխում, ես կարճակեմ չօգտագործել switch, այլ օգտագործեք այս մոտեցումը։ Այս մոտեցումը հավանականությունը, որ դու կսխալվեք կամ ինչ-որ բան կմոռանաք այս պարագայում, ավելի քիչ է, քան թե switch-ի պարագայում, որտեղ որ դուք անընդհատ պետք է հիշեք break break break, ամեն քեսը պետք է break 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 ունենա, ու եթե մի հատ break մոռանաք, արդեն լոգիկայի խնդիրներ կունենաք, error-ներ կունենաք, հա, սխալներ կունենաք ձեր կոդի մեջ։ Բայց էլի հիմնականում, երբ որ դու կոդ եք գրում, այդ մայկրովարկյանները իրականում մեծ դեր չեն խաղում։ Նենց որ այդ բարի ժամանակ ուղղակի գրեք if else, if else-ը համեշտ է գրել, համեշտ է կարդացվում, եւ ոչ մի ոնց որ խուճուճ բաներ իր մեջ չկան։ Բոլորը գիտեն շատ լավ if else-ը ինչ է եւ հասկանում են նա ոնց է կարդացվում։ Բայց
ամեն դեպքում ուրեմն switch-ի մասին արժի իմանալ, որովհետև նախ եւ առաջ ինքը նաեւ օգտագործվում է ուրիշ լեզուների մեջ, Java-ի մեջ, C++-ի մեջ եւ այլն։ Եվ կան դու կարող ես առանջվել ինչ-որ կոդի հետ, որի մեջ կա switch գրված։ Ունակ Redux-ում ես տեսել եմ, շատերը օգտագործում են այդ switch case-ը, որպեսզի ստուգեն action-ը, որ մեկնա, ու համապատասխան կոդ լոգիկան աշխատացնեն։ Դες որ որպեսի գրագետ մոտենակ այս հարցին եւ տեսնելուց հասկանաք ինքը ինչ է, ոնց է աշխատում եւ այլն, արժի switch-ի մասին իմանալ, բայց ելի եմ ասում, ձեզ առաջարկում եմ իմացեք switch-ը ինչ է, հասկացեք նա ինչ է, ոնց է աշխատում, բայց մի օգտագործեք, որտեղ հավանականություն է, որ դու կարող ես սխալ մտցնել ձեր կոդի մեջ, շատ է, իսկ եթե կա ավելի քիչ, ավելի հեշտ, ավելի պարզ վարիանտ նույնը անելու, ինչի՞ չէ, ինչի՞ չենք օգտագործում դա։ Լոգիկան իմ դրանում է։ Այդքան բան, հույսով եմ այսքանը պարզեր, հույսով եմ switch հայտարարությունը պարզեր, մենք շուտով կհանդիպենք առաջում։